Մի բաժակ սառը օղի եմ լցնում, չխկացնում, բայց չեմ խմում։ Վոդկա սոուս եմ պատրաստելու։ Մինչ 10-12 րոպեում կեփվի մակարոնը, այդ ընթացքում պատրաստում եմ սոուսը։ Բուսայուղի ու կարագի խառնուրդի մեջ թեթև տապակում եմ սոխն ու սխտորը, ավելացնում կտրատած լոլիկ, աղ ու համեմունք, տոմատի մածուկ, չոր կամ թարմ կանաչի, ինձ մոտ չոր ռեհան է։ Մի լիքը բաժակ օղի էլ եմ ավելացնում և սերուցք կամ թթվասեր։ Խառնում եմ և եփված մակարոնն եմ ավելացնում, կրկին խառնում ու լցնում մատուցամանի մեջ։ Վրան պանիր եմ քերում, ձևավորում կանաչ ռեհանի տերևով և համտեսում։ Անկեղծ ասած, առաջին անգամ էի պատրաստում և համտեսում։ Իսկապես շատ-շատ համեղ էր ստացվել։ Անպայման պատրաստեք և կիսվեք ընկերների հետ։